Այսի։ Ինչ ես ուզում ինձանից։ Ուզում եմ քանի շուտ ալքես ես խորտակվող մավը։ Գևորգ, ես դավաճան չեմ, որ այդպես վարվեմ։ Լիանը որոշեց ու ամեն ինչ քանդեց։ Մեր 1000 տարվա ընկերությունը չկա։ Հա, պապ։ Ինչ ես ասում։ Ինչա կարծում ես խաղու պարա կոնցերտ ղեկավարելը։ Միքայելը եկելա, չէ՞։ Ու այլ այլևս ես քեզ պետք չեմ, չէ՞։ Ես հայր չունեմ։ Եղբայրներ չունեմ, ոչինչ չունեմ։ Բա ես։ Չէի կարծում, որ կհամաձայն ես հանդիպել։ Դու միշտ քեզ այնքան բարձր ես սպայել, որ չես գնացել ոչ մի գործարքի։ Գևորգ, եթե ես էստեղ եմ, չի նշանակում, որ ես համաձայն եմ քո առաջարկին։ Եթե եկել ես, ուրեմն կարծում եմ համաձայն կլինես։ Եթե ես մտնեմ դատարան, դու լավ գիտես, կոնցերնը կսննկանա։ Գևորգ, եթե նկատի ունես հորս ֆիրման, այդ արդեն լրիվ ուրիշ պատմություն է։ Հա, մի ուրիշ տխուր պատմություն էր, այն մասին, թե կնոջդ հայրը ոնց տարիներ առաջ խլեց հորը ունեցվածքը, նույնն էլ դու կարեցիք, իմ հորը նկատմամբ, թե կասես այդպես չի։ Միրզան ինքն է վաճառել իր գործարանը, նրանից ոչ մեկ բան չի խլել։ Մարդ ուրիշ երկ չուներ, իսկ դուք փոխանակ օգնեք իրան, մի անգամից վրա տվեցիք, չնայած ինչ եմ զարմանում, այդ ձեր գործելա ոչ նա։ Բիզնեսն ունի իր օրենքները։ Դուք այնքան անհեռանկար գտնվեցիք, որ չկարողացաք զսպել ձեր ագահությունը։ Ես փորփրել եմ բոլոր փաստաթղթերը, պայմանագրերը, ու շուտով մտնել են դատարան, ու այդ ժամանակ կտեսնենք։ Լսի, ինչ ես ուզում ինձանից։ Ուզում եմ քանի շուտ ալքես ես խորտակվող մավը։ Գևորգ, ես դավաճան չեմ, որ այդպես վարվեմ։ Գնա ուրիշին գտիր։ Լավ մտածես, հմբատ։ Մեկա կոնցերնը փլուզվելու է, ու այդ ժամանակ ինչ ես անել։ Ես մի բան կմտածեմ, դու իմ մասին մի անհանգստացի։ Ես քեզ լավ բան եմ առաջարկում, թե ուզում ես ամբողջ կյանքդ ուրիշի ձեռքի տակ աշխատես։ Ռոստոմյանները ուրիշ չեն։ Հա, մոռացա, որ նրանք քեզ հարազատներ են, որ նրանք են քեզ սնունկացրել։ Չես ուզում վրեժխնդիր լինել։ Հարմար առիթ է։ Ու ինչ պիտի անեմ։ Ինձ որոշ փաստաթղթեր են պետք, դու կվաճառես ինձ այդ փաստաթղթերը ու հանգիստ կապրես։ Չես ուզում լավ ապրես։ Ես սենց էլ եմ լավ ապրում ու երջանիկ։ Այդ առայժմ։ Իսկ երբ մենք դատը շահենք, դու այդ ժամանակ կհասկանաս, հնարավոր է ողջ կարողությունը դել ծախես, բայց էլի չէ երիքի։ Մենք էլ իրար հետ խոսալու ոչինչ չունենք։ Մոռացի ինձ, Գևորգ։ Գնա, գնա, կարող էլ գնալու տեղ չունենաս։ Այսքան ազատ ինձ երբեք չեմ զգացել։ Իսկ ինձ թվում էր, որ Եվրոպայում մարդիկ ավելի ազատ են։ Ազատ են, բայց այդ ազատության մեջ ինչ-որ արհեստական բան կա։ Օրինակ այնտեղ ես այսքան ազատ ինձ չէի կարող զգալ։ Չգիտեմ, ինձ տեղ շատ ա դուր գալիս։ Դե, այստեղ ձեր քաղաքն ա, դրանից։ Աշխարհի բոլոր քաղաքներն էլ իմն են։ Ես շատ եմ ճամփորդել, Մարիամ, ու ամեն քաղաք իր ազդեցությունն ա թողել իմ վրա։ Բայց տնից լավ տեղ չկա։ Իսկ ես շատ եմ սիրում իմ քաղաքը։ Չեմ պատկերացնում, որ կարող եմ ուրիշ տեղ ապրեմ։ Այ ընկերուս էլ էր քո նման ասում, բայց այնքան շուտ հարմարվեց Հարվարդին, որ տուն չէլ ուզում գա։ Դուք ընկերուհի ունեք։ Հա, Angela։ Մոտ օրերս կգա Երևան, որ գա անպայման քեզ կծանոթացնեմ իր հետ։ Բարձամ։ Մարեմ, ինչ եղավ։ Մի տեսակ լրջացար։
Չէ, նայում եմ երեխեքը, զգուշ լինեմ։ Հա, պապ, ինչ ես ասում։ Դու արդեն գիտես իմ պատասխանը։ Հա, գիտեմ։ Դրա համար էլ ասում եմ, նախքան մերժելդ, մի փոքր մտածի։ Աղջիկ ջան, դու գիտես, որ միչև որոշում կայացնելը ես մտածում եմ, ու լավ եմ մտածում։ Իսկ Սմբատը քեզ չի ասել, թե ինչ պատասխանատու աշխատանք ես արել։ Սմբատի հետ գործ չունես, ինքս իր հետ կապ չունի։ Ինքանով ունի, ոնա կարող էր քեզ համոզել, որ դու հրաժարվել իր հետ մտքից։ Ինչա կարծում ես խաղոպարա կոնցերտ ղեկավարելը։ Պապ, քանի տարի է ես կոնցերնում եմ։ Ու քեզ թվում է ես չգիտեմ, որ կոնցերն ղեկավարելը շատ բարդ է։ Բայց ես բարդությունից չեմ վախենում։ Մանավանդ երբ որ խոսքը վերաբերվում է իմ ընտանիքին։ Ինչ։ Խնդրում եմ, ընտանիքի անունը մի շոշափի։ Միշտ չէ որ դու մտածում ես ընտանիքի մասին։ Պապ ջան, չեմ եկել խրատներդ լսելու։ Եկել եմ համաձայնությունդ ստանալու։ Սիրանուշ, ես համաձայն չեմ, որ դու ղեկավարես կոնցերնը։ Դա կնոջ գործ չի։ Բարզա, պաստորեն, ես քեզ համար մնացել եմ փոքրիկ, սիրունիկ, լացկան աղջիկդ, հա։ Պապ, երբ ես հասկանալու, որ ես արդեն մեծացել եմ ու ինձ կարելի է վստահել։ Աղջիկ ջան, հարցը վստահելը չի, դու չես կարող։ Միքայելը եկել է, չէ։ Ու էլ այլևս ես քեզ պետք չեմ, չէ։ Միքայելը կոնցերնը ղեկավարելու է մինչև Վահանի աշխատանքի վերադառնալը։ Իսկ դու իմ աղջիկն ես, դու ինձ շատ ես պետք, աղջիկ ջան։ Որին դու երբեք չես վստահել։ Պապ, Միքայելը կոնցերնից ոչինչ չի հասկանում, ոչինչից տեղյակ չի, ո՞նց է ղեկավարելու։ Իսկ եթե ես ինչ-որ մի թերացում էլ ունենամ, Սմբատ Նովիկան ընտեղ են։ Խնդրում եմ, մի համոզիր, հա։ Պապ ջան, եթե դու փոքրիկ չնչին թերություն գտնես, ես առաջինը կհրաժարվեմ։ Այլևս հնարավոր չի։ Միքայելը վաղը գալու է կոնցերտ։ Անտեղի տեղը հարցերը մի խառնի իրար։ Դա քո վերջնական որոշումն է։ Այո, դա իմ վերջնական որոշումն է, ու խնդրում եմ չնեղանաս։ Լավ, թող լինի նաց, ոնց որ որոշել ես։ Բայց տես, հա, չփոշման ես, երբ որ Միքայելը կոնցերնը կկործանի։ Իսկ ինչու պիտի կործանի։ Այնպես ես ասում, ոնց որ չգիտես Միքայելի բռկում բնավորությունը։ Կոնցերն ղեկավարելը նման բնավորություն ունեցող մարդու համար չի, պապ։ Նա կկարողանա ղեկավարել, ես վստահ եմ։ Կապրենք, կտեսնենք։ Բայց հետո ինձ չմեղադրես, որ ես քեզ սրա մասին չեմ զգուշացրել։ Աղջիկ ջան, դու հանգիստ մնա, ես քեզ ոչ մի հարցում էլ չեմ մեղադրի։ Լավ, ես գնամ։ Պետ չես ուզում համբուրել ինձ։ Կներես։ Պետ նեղացել ես ինձ անից։ Չէ, պապ, ամեն ինչ կարգին է։ Լավ, դե խելոք մնացեք, ես գնամ տեսնեմ Աշխենը ինչա պատրաստել, գնանք ուտենք, հա։ Մարիամ, բա այն նկարները չենք նայելու։ Նայելու ենք, անպայման նայելու ենք։ Լավ զբոսնեցիք։ Չեք խոսում հետս։ Գնամ։ Չէ, պապ, մնա։ Նեղացել եք ինձանից, գիտեմ։ Ու ճիշտ էլ արել եք, որ նեղացել եք։ Ուրեմն առիթ տվել եմ, որ նեղացել եք։ Ով էլ ձեր փոխարեն լիներ, կնեղանար ինձանից։ Ես կյանքում չէի մտածի, որ դու տենց խիստ կարող ես լինել։ Գիտեմ, բալես, գիտեմ, ուղղակի պապոտ լրիվ իրան կորսել է։ Պապ, մենք հասկանում ենք ամեն ինչ։
Ինչ ենք հասկանում? Որ առանց մամայի շատ դժվար է, որ դու էլ ես մեզ նման մամային կարոտում ու տխրում։ Շատ, շատ եմ կարոտում։ Իմ աղջիկ, ինչքան շուտ մեծացաք։ Պապ, մենք էլ քեզ երբեք չենք ջղայնացնի, միշտ իրար հետ համերաշխ կապրենք, որ մաման տեսնի ու հպարտանա մեզանով։ Աղջիկս, մենք տենց էլ կանենք, դուք իմ հրեշտակներն եք ու մենք միշտ միասին կլինենք, ու ինչքան էլ դուք ինձ բարկացնեք, ես միևնույն է սիրում եմ ձեզ, դուք գիտեք։ Պապ, գիտես չէ, Մարիամը քեզանից նեղացել էր, բայց հետո էլի հետ եկավ։ Հա, գիտեմ, Վալես, գիտեմ, ես անպայման կխոսեմ Մարիամի հետ ու ամեն ինչ առաջվա պես կլինի։ Խոստանում ես? Խոստանում եմ։ Get you anything, my friend, if it makes you feel alright. 'Cause I don't care too much for money. Money can't buy me love, can't buy me love. Ellen! Ինչ ես անում? Երաժշտություն եմ լսում. Գնա սենյակումդ լսի. Ոյ, խելքս լրիվ գցել եմ, մար նենց ուրախ եմ, չես պատկերացնի։ Լավագոն է, ուրախությունից ես խելքդ գցել, ես մտածեցի էլի ուզում ես ուշադրություն գրավես, կարելի իմանալ ինչի ես տենց ուրախ։ Հա, հիշում ես, որ Մարտիրոսյանը համալսարանում ես հանձնարարություն տվեց ու ամբողջ կուրսից մենակ ես գտալ ուզումը։ Հիշում եմ, հետո։ Ուրեմն լսի, կոնցերնում պայմանագիր է ստորագրել, որի մեջ կոպիտ սխալ կար, ու այդ սխալը կարար ճակատագրական լիներ, նույնիսկ սնկացներ կոնցերնը։ Իմ գտած լուծումով կարանք ամբողջ այդ կոպիտ սխալը իօքուտ կոնցերնի բերենք։ Հովհաննես Վահանիչը հանձնարարեց Վիկային հենց այդպես էլ անի, ու իրենք հիմա շատ գոհ են ինձանից։ Մի վերկյան, բայց քո առաջարկած լուծում չի, դա գործարար էթիկայի խախտում է։ Հա, բայց կարևոր է, այդ կարը փրկի Հովհաննես Վահանիչին ու Վահանին։ Հովհաննես Վահանովիչը գոհ է քո առաջարկից։ Հա, ու շատ։ Չեմ պատկերացնում, ոնց է կարելի մարդկանց խաբել։ Մարիամ, շուրջդ նայի, հիմա ով է արդար ապրում, հազարից մեկը, բոլորը իրար խաբում են, դու չխաբես, քեզ կխաբեն։ Դրա համար էլ այսքան չարություն կա ամենտեղ։ Կարևորը կոնցերնը չի սնկանում, իսկ մնացածը արդեն երկրորդական բաներ են։ Կարելի իմանալ ինչի ես կոնցերնի ապագայով այդքան հետաքրքրված։ Բայց ոնց չմտածեմ, որովհետև ես կարծում եմ, որ Հովհաննես Վահանիչը կարա բարեխոսի Վահանին ու ինձ այնտեղ աշխատանքի վերցնեն։ Հա, ինչ, ինչքան պետք է բուժքույր աշխատեմ։ Ավելևա բուժքույր լինես, քան կարիերած սկսես մարդկանց խաբելով։ Դու մի խաբիր, շարունակիր ապրել մաքուր, բայց իմացիր, որ ես դարում քո մաքրությունը ոչ մեկին պետք չի։ Էլեն, իմ կյանքին մի խառնվի, լավ։ Բայց իմացիր, որ այդպես ոչ մի բանի չես հասնելու կյանքում, որովհետև այդ քո կարելին ու չի կարելին քեզ միշտ խանգարելու է։ Իմ խիղճը հանգիստ է, քեզ էլ խորհուրդ կտամ նենց ապրես, որ խիղճդ հանգիստ լինի, մեկ էլ ստեղ մի նստի ու երգի, տիկին նորան նորա մահացել։ Վայ, լավ ասեցիր, մոռացել եմ, գիտես։ Ստելա, ինչ է եղել։ Ինչ պետք է լինի, սիրելի աներդ մերժեց խնդրանքս։ Ես տենց էլ գիտեի, ասում էի, չէ, իզուր հույսեր մի փայփայի։ Ինչ եք բոլորդ մտածում, որ ես ընդունակ չեմ ոչ մի բանի, հա՞,
Չեմ հասկանում, Միքայելի խելքի չափել խելք չունեմ։ Խելք ունես, ուղղակի բախտ չունես։ Հա, իհարկե, բախտ չունեմ, բախտ ունենա ինչ գործ ունեի ձեզ հետ, հիմա ինչ-որ միտեղ կյանքս էի վայելում։ Ստելա, դու չես պատկերացնում, թե քեզ համար ինչ մեծ բեռը լինելու է այդ գործը։ Դու ես նրանց նման մտածում, դու ես չես վստահում։ Ինչ եմ ես ապրում, հա, քեզ եմ հարցնում, որ իմ ամենամտերիմ իմ մարդիկ ինչ չեմ վստահում։ Ստելա, խնդրում եմ, հանգստացի, հազիվ ենք խախանդվել։ Այդ դու ես խախանդվել, գիտես ներսս ինչ ա կատարվում։ Ես պատկերացնում եմ, Ստելա, բայց հավատա, սա ամենաճիշտ որոշումն էր։ Չէ, ես սա այսպես չեմ թողնելու, մինչև վերջ եմ գնալու, աշխարհն էլ դիմացս կանգնի, մինչև վերջ եմ գնալու։ Ստելա, դու մի մոռացի, որ թշնամիներիդ հետ գործ չունես, այլ հորդ ու եղբորդ հետ։ Ես հայր չունեմ, եղբայրներ չունեմ, ոչինչ չունեմ։ Բայց ես էլ չկամ քո կյանքում։ Ես նույնիսկ իմ կյանքում չկամ, ես չեմ Սմբատ, ես չեմ։ Ես ինչեր ես խոսում, Ստելա։ Իմ կյանք այլևս իմը չի, նրանք կառավարում են ինձ ու թելադրում են, թե ես ինչ անեմ, ես ուղղակի ենթարկվում եմ նրանց։ Ստելա, նրանց ում, կարգին բան ասա, հասկանամ։ Նրանք ինձ հետևում են։ Նորից եկան, չես տեսնում։ Այստեղ ոչ ոք չկա։ Կա, ինչ ես ուզում, ինչ ես ուզում ինձանից, տես, նստեց կողքիդ, չես տեսնում։ Ստելա, ինչ պիտի տեսնեմ։ Բա ինչ եմ ես տեսնում, ինչ եմ մենակ ես տեսնում, ինչի ուրիշները չեն տեսնում։ Ստելա, հանգստացի, ջուր բերեմ։ Ինչ ես ուզում, ինչ ես ուզում ինձանից, ինձ ման պետք չէ, եկել ես որ տանես ինձ, ինչ ես ուզում, չեմ գալու։ Բան չես ուտի։ Չեմ ուզում, եթե դու ուզում ես, կարաս ուտես։ Արամ, դու առավոտվանից ոչ մի բան չես կերել, սենց միջև ուր ա շարնակվելու, գոնը դեղերդ խմել ես։ Արա, կարաս ինձ հանգիստ թողես, չես տնում, կատաղած եմ։ Կատաղածես գլուխդ պատերով դուր, հիմա մեզ մենակ հետ էր մնում պակաս, փոխանակ մտածես շուտ ոտի կանգնես, գնալով ավելի ես մեկուսանում քո մեջ, ու եթե սենց շարնակվեց, մենք ոչ մի արդյունքի չենք հասնելու։ Կարաս ինչ չսովորացնես ես ոնց ապրեմ, ու ընդհանրապես, եթե ուզում ես, կարաս դու էլ գնաս, դրան տեղը գիտես։ Չէ, դու հաստատ գժվել ես, ես երևի Մարիամի հետ խոսեմ։ Անգամ մտքովը չանցնի զանգես Մարիամին ու ինչ-որ բան ասես այսօրվա մասին, Մարիամը առանց այդ էլ լիքը պրոբլեմներ ունի ու չպետք ա նստի զբաղվի մեր ներքին հարցերով։ Ուրեմն դուք ձեր հարցերը ինքներդ կլուծեք, դու ու Կարենը, ես հիմա կզանգեմ ու կկանչեմ նրան ստեղ։ Դու մի խառնվի, հա։ Արամ, ես ձեր ընկերն եմ ու ես չեմ պատրաստվում իմ ձերները ծալած նստեմ ու նայեմ, թե իմ ամենամոտիկ ընկերները ոնց են իրար հետ քեն քշում։ Ռավ, Կարենը ամեն ինչ կհասկանա ու հետ կգա, հավատա, ես հո իրան նոր չեմ ճանաչում, ուղղակի ժամանակ ա պետք։ Արամ, իսկ եթե չհասկանա, նրա բնավորությունը իմանալով, ինչ-որ մի քիչ շատ եմ կասկածում։ Կգա, մի կասկածի, հաստատ կգա։ Արամ, բայց համաձայնվիր, որ երկուսդ էլ մեղավոր եք։ Կարա լինի, հա, ես էլ եմ մեղավոր, հա, ես լավ չխոսեցի Լիանի հետ, չգիտեմ, կարողա Կարենին տեղ լինեի ու ավելի կոպիտ վարվեի։ Իսկ դու ոնց կվերաբերվեր, երբ իմանալ, որ քո ընկերը սիրում է քրոջդ։
Գիտես Ռավ, մինչև այսօր մտածում եմ, որ եթե Մարիամը սիրել ընկերոջս, հենց Կարենի պես է կվարվի։ Բայց ինչքան գնում եմ հասկանում եմ, որ չէ, այդ սխալ է։ Եթե երկուսն էլ իրար սիրում են, հիմա չկա խանգարել իրենց։ Լուրջ, դու այդպես ես մտածում։ Լավ էլի Ռավ, ես շատ լավ գիտեմ ուր ես տանում խոսակցությունը։ Ես ամեն ինչ նկատում եմ, շատ լավ եմ նկատում, որ դու Մարիամի նկատմամբ անտարբեր ես, ու հիմա չփորձես հետս այդ թեմայով խոսաս, ընդհանրապես դրա տրամադրությունը չունեմ։ Լավ, լավ, Արամ, հը, չսովածացար։ Լավ, սպանիր, հա, բեր, բեր մի բան ուտենք։ Կբացես։ Տեսում եմ բերել։ Մի հատ շուտ հաշտվեք, որ մի կտոր հաց ուտենք։ Ես չեմ ուզում ոչմուն, հիմա դրա ժամանակը չի։ Խես ես խառնված։ Լիաննան մինչև հիմա տուն չի եկել։ Ոնց, կարող ընկերուներից մեկի տաննա, զանգել ես։ Զանգել եմ, չկա ոչ մի տեղ, իր հեռախոսն էլ անջատել է։ Հա, բայց իրար հետ դուրս եկաք ստեղից։ Հա, իրար հետ դուրս եկանք, բայց ինքը տուն չեկավ, ասացի ամեն դեպքում ստեղել նայեմ։ Չէ, Լիաննան ստեղ չի եկել։ Հա, բայց ի՞նչ անենք, ուր կարա լինի։ Չգիտեմ, ուր ասես նայել եմ, չկա ու չկա։ Վերկաց, վերկաց գնանք, տեսնենք ինչ ենք անում։ Ուր գնանք, ասում եմ ամեն տեղ նայել եմ։ Կարեն, գնանք դուրս, հոսե չենք նստելու, սպասենք, ասված շանետ աղջկայիդ մի բան պատահած լինի։ Բան չի պատահել, ուղղակի տուն չի ուզում գա ու վերջ։ Կար, արի գնանք, ես նրանք խնդրեմ ու տուն կվերադառնանք։ Հա, տղեկ, եկեք, ես էլ եմ գալի, սայլակը բերեք։ Չէ, Կար, դու մենա տունը, մենք շուտ գնանք ու հետ կգանք։ Ասում եմ, գալիս եմ ու վերջ, ու չփորձեք ինձ հակառակ համոզեք։ Չէ, մի արի, ես իմ քրոջը կգտնեմ, ու դու մի անհանգստացի իր համար։ Հա, Արամ, Կարենը ճիշտ է ասում, դու մնա, մեկ էլ տեսար Լիաննան հետ վերադարձավ տուն։ Հա, լավ, գնացեք, բայց ես մի հատ նորություն իմացաք, մի անգամի զանգում եք ինձ։ Անպայման, Արամ, բայց դու մի անհանգստացի ու դեղերդ էլ անպայման կխմես, արի գնացինք, Կարեն։ Կար, դու էլ պանիկայի մեջ մի ընկ էլի, կգտնեք, անպայման կգտնվի Լիաննան։ Այդքան մտածում էր այդ աղջկա մասին, տենց չվարվե իր հետը։ Այդ արդեն ինձ ուր ես ինձ մեղադրում, ես վարվել եմ նենց, ոնց որ դու կվարվեր այդ իրավիճակում։ Լավ, հիմա ձեր հարաբերությունները պարզելու ժամանակը չի, կարգ էլ գնացինք։ Քրոջս գլխից մի մաս պակասի, ամբողջ կյանքում քեզ չեմ ներելու։ Լավ, Կարեն, գնացինք։ Արո, ում եմ ես պետք ես սենց, չեմ կարում ընկերներիս կողը լինեմ։ Ախ, Լիան, ես ինչ օրը կցիր մեզ։ Ալո, ես եմ, ես ուզում եմ, որ Վավա հանդիպենք, ես նախապես կզանգեմ, մի անհանգստացի, չեմ պաշտպանի։ Ով էր։ Ես դու դեռ քնած չես։ Արդեն չէ։ Ում հետ էիր խոսում։ Գործընկերներից էր, այդ լուրջ բան չկար։ Չես ուզում իմանամ գործերիցդ։ Լավ, էլի Ստելա, արի գոնե տանը գործերից չխոսենք, կարևորը դու ես, դու ես ինձ անհանգստացնում։ Մի անհանգստացի, ուղղակի նյարդերս էր լարված։ Հենց դա էլ ինձ անհանգստացնում է։ Չէ, մենք անպայման պիտի հոգեբանի մոտ գնանք։ Ինձ ոչ մի հոգեբան էլ պետք չի, ամեն ինչ անցավ։ Կբացատրես ինչ էր կատարվում հետդ, ում էիր տեսնում։ Ոչ մեկի,
Ուղղակի։ Մարդիկ ուղղակի այդ վիճակին չեն հասնում։ Ում էիր տեսնում, ինչ տեսիքներ էին դրանք։ Ասացի անհանգստանալու կարիք չկա։ Ես հիմա լավ եմ։ Գոնե հիշում ես ինչ էիր խոսում։ Ինձ մի պահ թվաց, որ հիմա կխելագարվես։ Ոչ մի բան էլ չի եղել։ Ուղղակի էմոցիոնալ պորտկում էր։ Դու էլ ես նման իրավիճակում հետևել։ Հասկանում ես, ես դրա համար շատ եմ անհանգստանում։ Ուզում եմ հասկանամ, քո հետ ինչ է կատարվում, թե ուզում ես ամեն ինչ էլի սրվի։ Եթե նման բան նորից լինի, ես քեզ կտեղեկացնեմ։ Հուսանք, տեսնեմ գործերս ոնց կդասավորվի։ Երկուսով գնանք մի տեղ հանգստանալու, առանց էդ էլ երկուսս էլ լարված ենք։ Պետք չի ոչ մի տեղ գնալ։ Ես պետք է աշխատեմ։ Պետք է Միքայելին աչքիս տակ պահեմ։ Չեմ պատկերացնում ոնց է փոխարինելու Վահանին։ Ոչ մի բանից տեղյակ չի։ Ոնց պիտի փոխարինի։ Մենք կաշխատենք, իսկ նա ամեն ինչը կներկայացնի հորդ, որ իբրև ինքն է արել։ Ես ոչ չեմ պատրաստվում նրան օգնել։ Ինչ ուզում է թողանի։ Չես պատկերացնում ոնց եմ հոգնել այդ կոնցերնից։ Ոնց եմ հոգնել եղբայրներիցդ։ Սենց մի պահ ուզում եմ վերցնեմ ու թողեմ գնամ, որ ոչ ոք իմ տեղը չի մնա։ Դուք էլ պրծնեք, ես էլ։ Ինձ էլ հետդ կտանես։ Տեսնենք ոնց կստացվի։ Կգնանք անպայման, ուղղակի պիտի մի քիչ սպասենք։ Լուրջ ես ասում։ Չէ, կատակ եմ անում։ Իմ ճակատին գրված է, որ ես այստեղ կոնցերնում պիտի ծերանամ։ Հա Ծերուկ ջան, մնալու ես ու կոտոշ հանես։ Դու քո սիրելի Վիկան։ Վիկան արդեն ծերացել է։ Չգիտեմ ինչ արել, բայց որ պետք առաջինը իրա հարցերը լուծեմ, այդ հաստատ գիտեմ։ Եթե շարունակեց աշխատել կոնցերնում, ինչ շատ կխանգարի։ Ստելա, ոչինչ անել պետ չի։ Մենք ուղղակի պիտի սպասենք։ Կամաց-կամաց կհասկանան, որ Միքայելը ոչ մի բան ընդունակ չի։ Ու կհասկանան, որ առանց մեզ Միքայելը զրո է։ Լսի, Լուսանը կարիճ իմ կերներիցս մեկին խնդրել եմ նկարներ անի գովազդային արշավի համար։ Դեմ չես, չէ՞։ Ինչ է պիտի դեմ լինեմ։ Ինչ ուզում ես արա։ Աշխատի ու ամեն ինչ իր տեղը կընկնի։ Ուղղակի պիտի սպասենք լավ ժամանակների։ Հա, կսպասեմ։ Որ կողքիս ես լինում, համբերությամբ եմ լցվում։ Լավ, դու հիմա քնի, ես մի քանի փաստաթուղթ ունեմ վերցնելու։ Դու վերցնեմ։ Եղա՞։ Միքայել, քրոջդ վիճակին շատ անհանգստացնում։ Ինչի՞, ի՞նչ է արել։ Ի՞նչ պիտի անի, հերթականքը աճուկը։ Հիմա էլ ուզում ա Վահանին փոխարինեն ինքը կոնցերնը ղեկավարի։ Հետո կոնցերնը ղեկավարի, ի՞նչ ա եղել, դե մեր։ Զարմացնում ես ինձ, Միքայել, դու էլ նրա նման չես հասկանում, որ դա պատասխանատու գործ ա։ Չեմ կարծում, թե Ստելան չի հասկանում, եթե ինքը ցանկանում ա, ուրեմն վստահ է։ Բայց դու գիտես, որ նա բավարար փորձ ունի նման պատասխանատվություն վերցնելու իր վրա։ Պապ, մոռացել ես, Վահանն էլ չուներ, բայց հիմա ամեն ինչ նորմալ է։ Վահանն ուրիշ ա։ Իսկ Ստելայի բնավորությունը իմանալով հանդերձ, ես չեմ կարա նման որոշում կայացնել։ Չնայած, ճիշտ ես ասում, Ստելան միշտ էլ իր քմա աճույքներով ա եղել, ու ինձ թվում ա, ես իր քմա աճույքներից մեկն եմ։ Իսկ ինչ չի թվում, ես դրանում համոզված եմ։ Սա նրա համար հերթական խաղալիքն ա, ու ես չգիտեմ ինչ ա լինելու, եթե այդ խաղալիքից օգնի։ Ու դրա համար էլ ուզում եմ, որ դու փոխարինես Վահանին։ Ես? Պապ, կներես, բայց ես չեմ կարա այդ հարցով ձեզ օգնեմ, ես չեմ կարող, անհնար բան ես ասում։ Դա չենք քննարկում, դու Վաղվանից գնում ես գործի։ Պապ ջան, ինձ կներես, բայց իրոք չեմ կարող, ես խոստացել եմ Վահանին, որ միշտ իրա կողքն եմ լինելու ամեն դժվար պահին, բայց դա չի նշանակում, որ ես պետք է կոնցերնը ղեկավարեմ։ Ի վերջո ես գործեր ունեմ, ես պետք է մեկնեմ Նեպալ, Հարվարդում էլ ամեն ինչ կիսատ ա մնացել։ Իսկ ինչ ես առաջարկում, եսպես թողնենք, որ ամեն ինչ փլվի։ Ամբողջ կյանքում աշխատել եմ, ձեզ ոտքի եմ կանգնացրել, հիմա նման պատասխան եմ ես ստանում։ Չէ, Պապ ջան, դու ինձ սխալ ես հասկացել, ես ուղղակի… Ոչ մի ուղղակի, դու Վաղվանից գնում ես գործի,
Ինչև տեսնենք Վահանն էս վիճակից ոնց է դուրս գալիս։ Էն էլ ընտեղ է գժվել։ Պապան հնարին բան ես ասում։ Ես այն ջլնա գալիս, ու մենք որոշել ենք նշանվել։ Անմիջապես հետո գնալու ենք Անգլիա։ Ես հա չեմ կարող իրան մենակ թողեմ։ Միքայել ջան, ես քեզ հասկանում եմ, դու էլ ինձ հասկացիր։ Հիմա մեր ընտանիքի համար դժվար օրեր են, ու դու հրաժարվում ես որդ օգնել։ Լավ, պապ, ես էլ թող լինի քո սրտով։ Չնայած ես մի հատ լավ միտք ունեմ, եթե դեմ չես, առաջարկեմ։ Մենք ընդամենը մեկ քայլով կարող ենք մի քանի խնդիր լուծել։ Դու վստահում ես Ստելային։ Ստելան կկառավարի կոնցեռնը, բայց միայն մարդկանց աչքի համար։ Նա չի կարա կառավարի, նա կին։ Պապ, միջև վերջ լսու։ Ես կօգնեմ նրան կառավարել կոնցեռնը, միջև Վահանը վերադառնա։ Նախ Ստելան չի զգա, որ իր անթեպ անտարբեր չենք, ու զուգահեռ ես էլ կկարողանամ կարգավորեմ կոնցեռնի գործերը։ Մատմիտ չի, բայց նրան օգնել է պետք, դու, Վիկան, Սմբատը պիտի օգնեք նրան։ Պապ ջան, մենք այնպես աննկատ կանենք, որ ոչ Ստելան, ոչ ինչ-որ մեկը ուրիշ չի հասկանա դա։ Լավ, կմտածեմ, առավոտյան կզրուցենք։ Շատ լավ, դես բարձանամ երեխեքի մոտ, հուսան Վահանը չի նեղացրել երեխեքին։ Միքայել ջան, Վահանին էլ է պետք հասկանալ, նրա համար դժվար օրեր են, նա էլ չգիտի ինչ անում։ Պապ, դու գիտես, որ ես Վահանի հետ հիմա մեղմ ասած լարված իրավիճակի մեջ ենք, բայց ես կանեմ ամեն ինչ, ինչ որ իմ ուժերի մեջ է։ Ապրես տղաջ, մենք հիմա իրար նկատմամբ պետք է հանդուրժող լինենք։ Պայմանավորվեցին պապ ջան, թե գնացի։ Կանչել եք, Աշխենը ասաց ուզում եք ինձ տեսնել։ Հա, Մարիամ, անցիր, անցիր ներս, ուզում էի խոսել քեզ հետ։ Ես հասկանում եմ, որ դու նեղված ես, բայց ուզում եմ, որ լսես ինձ։ Ես շատ կոպիտ էի քեզ հետ ու ուզում եմ խնդրել, որ ներես ինձ։ Չեմ կարծում, որ դրանից ինչ-որ բան կփոխվի։ Ես ձեզ հասկանում եմ, ու դրա համար էլ ես հիմա ձեր տանն եմ, ոչ թե գնացել եմ իմ հիվանդախ պորը խնամելու։ Մարեմ, ես գնահատում եմ ու տեսնում եմ, թե դու ոնց ես վերաբերվում իմ երեխաներին և իմ ընտանիքին, ու ուզում եմ, որ ներես ինձ։ Պետք չի կրկնվել, ես հասկանում եմ ամեն ինչ։ Դե ավելի լավ։ Ես գնամ։ Ես հասկանում եմ, որ դուք մեծ կորուստ եք ունեցել, բայց դուք չգիտեք երեխեքի հետ ինչ է կատարվում։ Ես ամբողջ օրը իրենց հետ եմ անցկացնում ու տեսնում եմ իրենք ոնց են տանջվում, ոնց են կարոտում տիկին Նորային։ Ես էլ եմ շատ կարոտում տիկին Նորային։ Ես ամեն անգամ փորձում եմ իրենց հուսադրել, բայց ինձ թվում է դուք էլ պետք է նույնը անեք։ Վահանի պես մեծ կամքի տեր մարդու ես դեռ չեմ ճանաչում։ Չեմ հասկանում, ինչ է հիմա իր հետ կատարվում։ Ես էլ այսօր մեծ անակ ընկալ եկա նրան տեսնելով, իր Վահանը շատ է փոխվել։ Լսումը։ Արամ, ես եմ։ Լիան, ուր ես, ինչ համար ես զանգում։ Էդ կարևոր չի։ Ուզում ես ասել, պայմանագրի կետը, դիտման փաղ ավաղված, ու դա արել է մերոնցից մեկը։ Չեմ ուզում նման մեղք վերցնել ինձ վրա։ Պայմանագիր գրողը նաև գիտի պայմանագրի մեջի կետերի լուծումները, ու նաև գիտի, որ շատ հեշտ կարող եմ օրորացնել բոլորին։ Որ ասում էի նորից կհանդիպենք, ինչ պիտի անեմ։ Բան չեմ հասկանում։ Ինչ։ Գենետիկական հետազոտությունների արդյունքներով երեխաներից մեկի հայրը Վահան Ռոստոմյանը չի։ Հաու։ Չգիտեմ, բայց մի հանգամանք էլ կա։ Նորա Ռոստոմյանը նախքան ամուսնանալը կապված է եղել ոմն Վարդգես Մանուկյանի հետ։